14 օր շարունակ ազատության հրապարակում հացադուլ հայտարարած Խաչատուր Ավետիսյանին իշխանության ներկայացուցիչներից եւ ոչ մեկը չի այցելել։ Նա չի էլ սպասում։ Կան այստեղից ասեմ, որ ինչ անեն։ Իրենք պետք է մեզ ծառայեն։ Ճիշտ է, իշխանությունները։ Բայց այսօր ստացվում է իրենք իշխում են ընդամենը։ Ազատամարտիկը մինչև հուլիսի 28-ը ազատության հրապարակում կշարունակի հացադուլը։ Նա հույս ունի այդ օրը տեսնել 10,000 հայրենասերի։ Հավաքեն բոլոր այն մարդիկ, որոնք առողջ դատողություն ունեն։ Կհավաքվեն բոլոր նրանք, որոնց համար թանկ է վաղվա օրը։ Փոխգնդապետը նաև հստակ գիտի, որ նախորդ ընտրություններում իրենց քվեն վաճառած անձինք չեն գա հրապարակ։ Իշխանությունը բաժանում էր ոչ թե նրա համար, որ իրենց ձայն տա կաշառք վերցնողը, քանի որ իշխանությունը վստահ էր ու ես էլ եմ վստահ, կաները այնպես ինչքան իրենց պետք էր, այնքան էլ կխփեին։ Ուղղակի այդ 5,000 դրամով նրանք առնում էին մարդու հոգին։ Եթե ազատության հրապարակում հրավիրված հանրահավաքին 10,000 հայրենասեր չհավաքվի, պարոն Ավետիսյանը հացադուլը կշարունակի ևս 10 օր։ Իրենց մարտական ընկերոջ չսատարողները նշում են, որ որևէ հաղթանակած պետություն իր ազատամարտիկի հետ նման կերպ չի վարվում։ Մեր կառավարությունը աբսուրդ է։ Եսի չգիտեմ անգրագետների կույտը, այդ ինչա, որտեղից գտան հիրար, այս էլ կան ու սաղ մի մտքի են ու այս ժողովրդի բարին կամեցող չկա մեջ ներակազմվեց։